Բաղրամյան պողոտան եմ, մի փոքր Մոսկովյան փողոցից վերև գտնվող հատվածը։ Ինչպես տեսնեք, ոստիկանները արգելապատնեշ են ստեղծել և երկու շարքով փակել են դեպի Բաղրամյան տանող ճանապարհը։ Եվ ինչպես տեսնում եք, փակ է նաև Բաղրամյանի սկզբնական հատվածը, Մոսկովյանից մի փոքր վերև գտնվող հատվածը։ Ոստիկաններն այստեղ արդեն իրենք են արգելապատնեշներ ստեղծել։ Ոստիկանների առջևում, մեկ շարք առջևում երկաթյա արգելապատնեշներ են, նրանց ետևում մեկ շարք ոստիկանական անձնակազմից բաղկացած արգելապատնեշներ և երկրորդ ոստիկանական արգելապատնեշը, այսինքն, ինչպես տեսնում եք, երկու շարքով ոստիկանները փակել են դեպի Բաղրամյան տանող ճանապարհը, այսինքն, այս հատվածից բացի նաև փակ է դեպի Դեմիրճյան Բաղրամյան խաչմերուկը տանող հատվածը, նաև Պրոշյան Դեմիրճյան Պրոշյան Բաղրամյան հատվածը։ Գար